Ուկրաինայի զինված ուժերի անօդաչու թռչող սարքերը արձակվել են Սանկտ Պետերբուրգի, Կրոնշտադտի, Կիրովի եւ Կրասնոսելսկի շրջանների ենթակառուցվածքային օբյեկտների վրա։ Քաղաքի իշխանությունների տվյալներով վնասվել են մի քանի օբյեկտներ, իսկ մի քանի մարդ ստացել է վնասվածքներ։ Զոհերի մասին տեղեկություններ չեն հաղորդվում։ Հարձակման ֆոնի խափանումներն արձանագրվել բջջային ինտերնետի աշխատանքում, իսկ Պուլկովո օդանավականում չեղարկվել կամ հետաձգվել է ավելի քան 30 չվերթ։ Հունգարիայի նոր վարչապետ Պետեր Մադյարը հայտարարել է, իր երկրի կառավարությունը չի պատրաստվում Ուկրաինային ուղարկել ոչ զինվորականներ, ոչ սպառազինություն։ Հայտարարությունը հնչել է Բերլինում Գերմանիայի կանցլեր Ֆրիդրիխ Մերցի հետ հանդիպումից հետո։ Մադյարը նշել է, այս դիրքորոշումը մնում է անփոփոխ նաև ՆԱՏՕ-ի շրջանակներում անցկացված քննարկումներից հետո։ Նա հիշեցրել է նույն քաղաքականություններ վարում նաև Վիկտոր Օրբանի կառավարությունը։ Ադրբեջանական լրատվամիջոցների հաղորդմամբ Բաքու եւ Վաշինգտոնը շուրջ 8 միլիարդ դոլարի համաձայնագրեր են ստորագրել։ Փաթեթը ներառում է համագործակցություն էներգետիկայի, օգտակար հանածոների մատակարարումների, տրանսպորտային եւ տարանցիկ նախագծերի ոլորտներում։ Համաձայնագրերում տեղ են գտել նաեւ ավիացիային, արհեստական բանականությանը եւ թվային ենթակառուցվածքներին վերաբերող ուղղություններ։ Կողմերը շեշտադրում են երկարաժամկետ տնտեսական համագործակցության ընդլայնումը։ ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն հայտարարել է, կան նշաններ, ըստ որոնց Մոջթաբա Խամենեին ողջ է եւ ավելի ակտիվ դեր է ստանձնում որոշումներ կայացնելու գործընթացում։ Նա նաեւ շեշտել է, Միացյալ Նահանգները չի կարող ընդունել իրավիճակ, երբ ռազմավարական նեղուցներով ազատ տեղաշարժ ունեն միայն իրանական նավերը։ Ռուբիոն նախազգուշացրել է, եթե Իրանը սահմանափակի ծովային երթևեկությունը, Վաշինգտոնը կարող է նույն կերպ արձագանքել։ Ուկրաինայի վարչապետ Յուլիա Սվիրիդենկոն պաշտոնական այցով ժամանել է Էստոնիա։ Նա հանդիպել է Էստոնիայի վարչապետ Կրիստեն Միխալի հետ եւ քննարկել պաշտպանական համագործակցության ընդլայնումը։ Կողմերը կենտրոնացել են անօդաչու թռչող սարքերի արտադրության, կիրառման եւ հակաօդային պաշտպանության համակարգերի զարգացման վրա։ Սվիրիդենկոն ընդգծել է, Ուկրաինան պատրաստ է կիսել պատերազմական պայմաններում ձեռք բերված փորձերով։ Քննարկվել են նաեւ վերակառուցման ծրագրեր եւ պատերազմից տուժած ընտանիքներին աջակցելու նախագծերը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, Իրանի եւ Միացյալ Նահանգների միջև շփումների դադարեցման մասին տեղեկությունները չեն համապատասխանում իրականությանը։ Նրա խոսքով բանակցային գործընթացը շարունակվում է եւ կողմերը դեռ աշխատում են հնարավոր համաձայնության ուղղությամբ։ Թրամփը նշել է, այժմ եկել է գործարք ընկելու ժամանակը։ Նա նաեւ ընդգծել է, որ ներկայիս իրավիճակը չի կարող անվերջ շարունակվել։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է, Ռուսաստանը կարող է հարվածներ հասցնել այն ուկրաինական ընկերություններին, որոնք զբաղվում են հրթիռային տեխնոլոգիաների եւ հակահրթիռային պաշտպանության համակարգերի մշակմամբ։ Նրա խոսքով Ուկրաինան արդեն պատրաստում է համապատասխան պաշտպանական միջոցառումներ։ Զելենսկին նաեւ հայտնել է հետախուզությունը ձեռք է բերել նոր ռուսական փաստաթղթեր։ Դրանք ըստ նախագահի վերաբերում են Ուկրաինայի միջազգային կապերը սահմանափակելու քաղաքական ծրագրերին։ Նա զգուշացրել է հնարավոր նոր ճնշումների մասին տարածաշրջանում։ Գերմանիայի կանցլեր Ֆրիդրիխ Մերցը հայտարարել է, Հունգարիայի եւ Ուկրաինայի միջև առկա տարաձայնությունները չպետք է խոչընդոտեն Ուկրաինայի եվրոպական ինտեգրման գործընթացին։ Նրա խոսքով Եվրամիության անդամակցության բանակցությունների մեկնարկը չպետք է դառնա երկկողմ վեճերի պատանդ։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ քննարկվում է Ուկրաինային Եվրամիության հետ ասոցացված հատուկ կարգավիճակ տրամադրելու գաղափարը։ Այդ առաջարկը ներկայում ուսումնասիրում են եվրոպական կառույցները։ Մերցը հանդես է գալիս եվրոպական ընդլայնման գործընթացի արագացման օգտին։ ԱՄՆ զինված ուժերի կենտրոնական հրամանատարությունը հայտնել է, որ Hellfire հրթիռով հարված է հասցվել Լեքսի նավթային տանկերին, որը շարժում էր դեպի Իրանի Խար կղզի։ Ըստ հրամանատարության նավի անձնակազմը 24 ժամ անտեսել է բոլոր նախազգուշացումները եւ չի կատարել ամերիկյան հրահանգները։ Արդյունքում անօդաչու թռչող սարքը խոցել է նավի մեքենայական բաժանմունքը, այն շարքից հանելու նպատակով։ Հրամանատարության տվյալներով Իրանի ծովային շրջափակման մեկնարկից ի վեր ԱՄՆ-ն վնասազերծել է 6 առևտրային նավ, եւս 120 նավը հրամանատարության ստիպված է եղել փոխել իր երթուղին։ Թուրքիայի նախագահ Էրդողանն ու Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց են ունեցել։ Էրդողանն այդ ընթացքում հայտարարել է, որ Թուրքիայի եւ Հայաստանի հարաբերությունների կարգավորման գործընթացը շարունակվում է ուղղակի առևտրի մեկնարկին ուղղված քայլերի միջոցով։ Նա ընդգծել է, որ Թուրքիան ջանքեր է գործադրում տարածաշրջանում խաղաղության եւ կայունության ապահովման համար եւ միշտ կաջակցի այդ ուղղությամբ ձեռնարկվող քայլերին։ Արադ Միրզոյանը քարոզարշավի ընթացքում հայտարարել է, թե Հայաստանի վերահսկողության տակ կան ադրբեջանական տարածքներ, այս մարդիկ ամեն ինչ անում են մեզ վրա նոր հարձակումներ լեգիտիմացնելու համար։ Այս մասին 3 բանավեճի ժամանակ ասել է Հայաստան դաշինքի падգամավոր Կրիստինե Վարդանյանը։ Ի պատասխան Միրզոյանը հորդորել է սկանդալ չսարքել եւ Ադրբեջանին նոր հարձակման չհրավիրել։ Հայաստանը եւ Ադրբեջանը ընդունել են, որ դեռ որոշակի տարածքներ կան, որոնք Հայաստանի վերահսկողության տակ են ու պատկանում են խորհրդային Ադրբեջանին եւ Ադրբեջանի վերահսկողության տակ կան տարածքներ, որոնք
պատկանել են Խորհրդային Հայաստանին, եւ կողմերը պայմանավորվել են, որ բոլոր այդ տեսակի հարցերը պետք է լուծվեն խաղաղ ճանապարհով, որպես հիմք ունենալով Ալմա-Աթայի հռչակագիրը ու վերաբերելի եւ իրավական ուժ ունեցող քարտեզները։ Երբ անդադ գալիս ասում են մեր տարածքները կան Ադրբեջանի վերահսկողության տակ, ինչ կասես հն, ինչ որ պահի ստիպված ես լինում ասել, որ մեր տարածքները կան Ադրբեջանի վերահսկողության տակ, որոշ տարածքները Ադրբեջանից կան մեր վերահսկողության տակ, կողմերը խաղաղ բանակցում են, բանավեճի ժամանակ ասել է Արարատ Միրզոյանը։ Ուժեղ Հայաստան կուսակցության համահիմնադիր Ալիկ Ալեքսանյանը 2 ամսով կալանավորվել է, այս մասին ասել է նրա փաստաբան Արմեն Ֆերոյանը։ Նա նշել է, որ կալանքն ապօրինի է ու բողոքարկվելու է դատարանի որոշումը։ Երևանում այլևս 5 տրոլեյբուսներ չկան։ Այսօրվանից հունիսի 3-ից երթուղի է դուրս եկել նոր 45 տրոլեյբուս, որոնք սպասարկելու են գործողությունները փոփոխված մի քանի վերջնական գառով, այս մասին հայտնել են Երևանի քաղաքապետարանից։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հեգնանքով է անդրադարձել Հայաստանի իշխանություններին, որոնք ձգտում են անդամակցել Եվրամիությանը միաժամանակ մնալով ԵԱՏՄ անդամ։ Նա Հայաստանի ղեկավարությանը համեմատել է մի ուղևորի հետ, ով ցանկանում է A կետից հասնել G կետ։ Անդրադառնալով ԵԱՏՄ-ում մնալով հանդերձ Եվրամիությանը միանալու Հայաստանի ձգտմանը, Զախարովան նշել է, որ դա արդեն նույնիսկ երկու աթոռի վրա նստելու փորձել չէ։ Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենն ու Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր հեռախոսազրույց կունենան քննարկելու Եվրամիության աջակցությունը Հայաստանին Ռուսաստանի կողմից կիրառվող տնտեսական սահմանափակումների ֆոնին։ Բրյուսելից հաղորդել են Ազատության աղբյուրները, ըստ այդ տեղեկությունների Եվրամիությունը պատրաստվում է ֆինանսական օգնություն հատկացնել Երևանին, թեև դրա հստակ ծավալը դեռևս որոշված չէ։ Թե հայկական որապրանքների վրա կարող է տարածվել այս արտոնյալ ռեժիմը, առայժմ հայտնի չէ։ Հստակ է սակայն, որ այս գործիքը Եվրամիությունը սովորաբար կիրառում է, երբ անհրաժեշտ է լինում աջակցել գործընկերներին։ Ռուսները մեղմ ասած գոհ չեն Հայաստանում մեր ներգրավվածությունից, այս մասին հայտարարել է ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն։ Կարծում եմ կան փաստեր, որոնք վկայում են, որ ԱՄՆ-ի հետ հարաբերությունների խորացման պատճառով նրանք կցանկանային, որ գործող վարչապետը պարտվեր ընտրություններում, նշել է Ռուբիոն։ Ճապոնիայում Չանմի թայֆունի մոտենալու պատճառով չեղարկվել է ավելի քան 300 չվեր։ Սահմանափակումները հիմնականում վերաբերում են Կյուսու կղզու Միազակայի եւ Կագոշիմա օդանավակայաններին։ Թայֆունի էպիկենտրոնը շարժվում է դեպի հյուսիս-արևելք մոտավորապես 25 կմ/ժ արագությամբ։ Օդերևութաբանները զգուշացնում են այն երեկոյան կհասնի հարավային Կյուսու, որից հետո կշարունակի շարժվել դեպի հյուսիս-արևելք։ Ճապոնիայի գլխավոր կաբինետի քարտուղար Մինորու Կիհարան հայտնել է թայֆունի հետևանքով վիրավորվել է առնվազն 9 մարդ։ Լեհաստանը աջակցում է Եվրամիության առաջարկին բացառել զորակոչային տարիքի ուկրաինացիների ժամանակավոր պաշտպանության ծրագրից։ Լեհ դիվանագետի խոսքով այն անձինք, որոնք օրինականորեն չեն կարող լքել Ուկրաինան, չեն կարող ԵՄ-ում ստանալ այդ կարգավիճակը։ Նա նշել է, որոշումը համահունչ է նաև Ուկրաինայի իշխանությունների դիրքորոշմանը։ Ըստ նրա առաջնագծում մարդկային ռեսուրսների պակասը ստիպում է Կիևին աջակցել նման սահմանափակումներին։ Դիվանագետը վստահեցրել է, որոշակի խմբերի բացառումը չի խախտի մարդասիրական եւ էթիկական սկզբունքները։ Ռուսաստանի դեմ Եվրամիության նոր պատժամիջոցները կարող են ազդել նավթային ընկերությունների, այդ թվում Լուկոյլի վրա։ Քննարկում է սահմանափակումներ նաև ռուսական ստվերային նավատորմի եւ նավթ ու հեղուկացված գազ տեղափոխող նավերի նկատմամբ։ Նախատեսվում է արգելել այդ նավերին ծառայություններ մատուցելը։ Առաջարկներից մեկն է ռուսական նավթի գործող գնի առաստաղի պահպանությունն է մինչև դրա ժամկետի ավարտը։ Պոլիտիկոյի տվյալներով ԵՄ պատժամիջոցների ցանկում կարող է հայտնվել նաև պատրիարք Կիրիլը։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հայտարարել է, հակամարտությունը կարող է ավարտվել նույնիսկ օրվա վերջում։ Դրա խոսքով դրա համար Ուկրաինայի զինված ուժերը պետք է դուրս գան այն շրջաններից, որոնք Ռուսաստանը համարում է իր տարածքը։ Պեսկովը նշել է, այդ որոշումը կախված է Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկուց։ Նա մեկնաբանել է նաև Կիրիլ Բուդանովի հայտարարությունը, ըստ որի Կիևը ցանկանում է ռազմական գործողությունները դադարեցնել մինչև ձմեռ։ Ռուսաստանի Միացյալ ավիաշինական կորպորացիան հայտարարել է Սու-75 չեկմեյթ կործանիչի փորձարկման նմուշի կառուցման մեկնարկի մասին։ Միացյալ ավիաշինական կորպորացիայի գլխավոր տնօրեն Վադիմ Բադեխայի խոսքով նախագիծը արդեն անցել է գործնական իրականացման փուլ։ Նոր կործանիչը նախատեսված է ինչպես Ռուսաստանի պաշտպանության նախարարության, այնպես էլ արտասահմանյան պատվիրատուների համար։ Նրա հիմնական առավելություններից մեկը ավելի ցածր արժեքն է համեմատած երկշարժիչ մարտական ինքնաթիռների հետ։ Ռուսական լրատվամիջոցները հայտնում են, առաջին փորձնական թռիչքը կարող է իրականացվել արդեն 2026 թվականին։ Շվեդիայի ռազմաօդային ուժերի Gulfstream 4 հետախուզական ինքնաթիռը թռիչք է իրականացնել Ռուսաստանի սահմանի մերձակայքում։ Այն օդ է բարձրացել Ֆինլանդիայի Տամպերը քաղաքից եւ շարժվել դեպի հյուսիսային շրջաններ։ Այնուհետև օդանավը փոխել է ուղղություն եւ սկսել թռիչք կատարել Ռուսաստանի սահմանին զուգահեռ երթուղով։ Հաղորդվում է, ինքնաթիռը գտնվել է Մուրմանսկից մոտ 220 կիլոմետր հեռավորության վրա։
Աքսիոսի փոխանցմամբ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հեռախոսազրույցի ընթացքում կոշտ քննադատության է ենթարկել Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուին։ Աղբյուրների համաձայն նա Նեթանյահուին անվանել է խելագար եւ մեղադրել անշնորհակալ լինելու մեջ։ Թրամփը բարձր տոնով հետաքրքրվել է, թե ինչ է անում Իսրայելի ղեկավարը Լիբանանում իրավիճակի սրման ֆոնին։ Հաղորդվում է, նա հայտարարել է, առանց իր աջակցության Նեթանյահուն կարող էր հայտնվել բանտում։ Սպիտակ տան ղեկավարը նաեւ պնդել է, աշխարհում շատերը բացասաբար են վերաբերվում Իսրայելին։ Եվրոպական խորհրդանի падգամավոր Եվա Զայացկովսկա Գերնիկը խիստ քննադատել է Լեհաստանի վարչապետ Դոնալդ Տուսկին։ Նրա դժգոհության պատճառը Զելենսկու նկատմամբ Տուսկի դիրքորոշումն է եղել։ Падգամավորը հայտարարել է, ուկրաինական առաջնորդի կողմից ուկրաինական ապստամբների բանակ հերոսներ անվան օգտագործումը վիրավորական է լեհերի համար։ Նա մեղադրել է լեհ իշխանություններին այդ քայլը արդարացնելու փորձերի մեջ։ Վերջինիս խոսքով Տուսկը նման հայտարարությունով նվաստացնում է սեփական հեղինակությունը։ Իրանը հայտարարել է կդադարեցնի Միացյալ Նահանգների հետ բանակցությունները, եթե Իսրայելը շարունակի ռազմական գործողությունները Լիբանանում։ Այս մասին հայտարարել է խորհրդարանի խոսնակ Մոհամմեդ Բաղեր Ղալիբաֆը։ Նրա խոսքով նման իրավիճակում Թեհրանը ոչ միայն կհեռանա բանակցություններից, այլև կարող է անմիջական բախման մեջ մտնել հակառակորդի հետ։ Հաղորդվում է, Մերձավոր Արևելքի ճգնաժամը բացահայտել է Եվրամիության էներգետիկ ռազմավարության խոցելի կողմերը։ 2025 թվականին Եվրամիությունը սահմանել է ռուսական Ուրալի նավթի գնի առաստաղ շուկայական արժեքից 15% ցածր մակարդակով, սակայն էներգակիրների միջազգային գների աճը սպառնում է վնասել իրենց եվրոպական տնտեսություններին։ Հրատարակության տվյալներով Բրյուսելում արդեն քննարկվում է գործող $60 սահմանաչափի սառեցումը։ Չի բացառվում, որ մեխանիզմը նույնիսկ կասեցվի մինչև տարեվերջ։ Եվրամիությունը 2.2 միլիոն եվրո է ներդնում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին առանց վիզայի Եվրոպա ճանապարհորդելու հնարավորությանը մոտեցնելու համար։ Ֆինանսավորումը կուղղվի սահմանների կառավարման, փաստաթղթերի անվտանգության եւ իրավապահ համակարգի բարեփոխումներին։ Ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանն ընդգծել է, որ սա Հայաստանում առաջին ծրագիրն է, որն ուղղակիորեն աջակցում է վիզաների ազատականացման գործընթացին։ Նրա խոսքով ծրագիրը կարևոր քայլ է Հայաստան-Եվրամիություն համագործակցության խորացման համար։ Ռոսելխոզնadzորը հունիսի 3-ի ժամանակավոր սահմանափակումներ է մտցնում Հայաստանից ծագող եւ առաքվող հնդավոր մշակաբույսերի պտուղների, սմբուկի, կարտոֆիլի եւ չորացրած մրգերի ներմուծման, ինչպես նաեւ նշված արտադրանքի դեպի ԵԱՏՄ անդամ պետություններ տարանցման վրա կապված այդ երկրների կողմից կարանտինային հսկողության ենթակա արտադրանքի ստացման հաստատման մեխանիզմների բացակայության հետ։ Այս մասին հայտնել են Ռոսելխոզնadzորից։ Սահմանափակումները սահմանվել են մինչև առաքվող ապրանքների անվտանգության ապահովման համապատասխան ալգորիթմի մշակումը։ Սա հերթական անգամ հաստատում է, որ Հայաստանի էկոնոմիկայի նախարարությունը կառուցվածքային խնդիրներ ունի եւ չի հաղթահարում գյուղարտադրողների վերահսկողության մասով իր լիազորությունները, ասված է հաղորդագրությունում։ Հավանաբար Փաշինյանն անձնական պարտավորություն է ստանձնել Հայաստանի ԵՄ-ին անդամակցելու հարցում եւ կատարում է այն։ Փաշինյանին չի հետաքրքրում ոչ հայ ժողովրդի ճակատագիրը, ոչ էլ Հայաստանի պետականությունը։ Նա քաղաքացիներից թաքցնում է ԵԱՏՄ-ից Հայաստանի դուրս գալու ծախսերը։ Այս մասին հայտարարել է Պետդումայի խոսնակ Վոլոդինը։ Այսօր հակակոռուպցիոն դատարանում դատավոր Վահե Դոլմազյանի նախագահությամբ տեղի է ունեցել Ուժեղ Հայաստան կուսակցության առաջնորդ Սամվել Կարապետյանի գործով դատական նիստը։ Դատարանը հետ է վերադարձրել Սամվել Կարապետյանի Հայաստանի Հանրապետության անձնագիրը, որպեսզի նա կարողանա մասնակցել հունիսի 7-ին կայանալիք համապետական ընտրություններին։ Եկեղեցին միշտ էլ պատրաստ է իր իրավունքները պաշտպանել եւ որևէ կերպ որևէ կառույցի եւ իշխանության թույլ չտալ, որ միջամտի եկեղեցու ներքին կյանքին եւ փորձի եկեղեցին ենթարկեցնել իր կամքին։ Այս մասին լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ ասել է ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին Բ-ն, ապա անդրադառնալով իր հրաժարականի պահանջին նշել է. այդքան դուրին չէ հայոց հայրապետին հրաժարական պարտադրել է, եկեղեցին ունի իր կանոնական սկզբունքները։ Հայոց հայրապետի պաշտոնազրկումը ենթակա չէ որևէ իշխանության, որևէ անձի եւ կառույցի տնօրինման հարուցված են մեկ տասնյակից ավել վարույթներ եւ որոշ է, որ ամեն կերպ ջանք է գործադրվում իրենց կամքին ենթարկեցվի եկեղեցին, որպեսզի հասնեն իրենց առաջադրած նպատակին հեռացնել հայոց հայրապետին իր պաշտոնից։ Եթե նպատակ իրագործման համար նման գործողության դիմեն ձերբակալեն հայոց հայրապետին, մենք պիտի ենթարկվենք գործող օրենքին, եթե անարդար է, ուրեմն պետք է կիրառենք բոլոր գործիքները, որպեսզի արդարությունը հաղթող լինի, ասել է հայրապետը։ Ինչ վերաբերում է իշխանության մեղադրանքին կուսակրոնության ուխտը խախտելու զավակ ունենալու վերաբերյալ վեհափառն իր գնահատականն է տվել։ Եթե որևէ հանցանք եւ մեղադրանք վերագրվում է որևէ եկեղեցականի, այն պետք է ներկայացվի համապատասխանատյաններին։ Այնտեղ այդ հարցը քննության է առնվում եւ համապատասխան որոշում կայացվում։ Սա է սկզբունքը, մեկատյան կա, դա եկեղեցականատյանն է, որտեղ եկեղեցականը բոլոր հարցերին կպատասխանի, լինեն դրանք արդար թե զրպարտչական։ Այնպես որ եթե այդպիսի մեղադրանք են հնչեցնում հայոց կաթողիկոսին, ուրեմն պետք է հարգի եկեղեցու կանոնակարգը եւ այդ կանոնակարգի համաձայն գործի, նշել է Գարեգին Բ-ն։
Չիլիի նախկին նախագահ Միշել Բաչելետը շուտով կայցելի Ռուսաստան։ Այս մասին հայտնել է Ռուսաստանի փոխարգործնախարար Ալեքսանդր Ալիմովը։ Նրա խոսքով Բաչելետի այցը պլանավորվում է։ Մենք հույս ունենք նրան ընդունել, ասել է դիվանագետը։ ՄԱԿ-ի ներկայիս գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշի լիազորությունների ժամկետը լրանում է այս տարվա դեկտեմբերի 31-ին։ Ինչպես նշել է Ալիմովը, Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը արդեն հանդիպել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի պաշտոնի մի քանի թեկնածուների հետ։ Մասնավորապես նա հանդիպումներ է ունեցել ատոմային էներգիայի միջազգային գործակալության գլխավոր տնօրեն Ռաֆայել Գրոսի եւ Անչեդի նախագահ Ռեբեկա Գրինսպանի հետ։ Սերբիայի նախագահ Ալեքսանդր Վուչիչը, որի պաշտոնավարման ժամկետը լրանում է 2027 թվականին, չի բացառել, կարող է վերադառնալ վարչապետի պաշտոնին, հաղորդում է Bloomberg-ը։ Լրագրողները պետության ղեկավարին հարցրել են, արդյոք նա կփորձի զբաղեցնել վարչապետի աթոռը նախագահական պաշտոնը թողնելուց հետո։ Վուչիչը պատասխանել է, դա կարող է տեղի ունենալ։ Նա հավելել է, իր հիմնադրած Սերբիայի առաջադեմ կուսակցությունը դեռևս իր կարիքն ունի։ Պետության ղեկավարը նաև հաստատել է, չի պլանավորում առաջադրվել եւս մեկ նախագահական ժամկետի համար։ Նա հավելել է, Սերբիայում այս տարի կանցկացվեն խորհրդանական եւ նախագահական ընտրություններ։ ՄԱԿ-ում Ուկրաինայի մշտական ներկայացուցիչ Անդրեյ Մելնիկը կոչ է արել եվրոպական երկրներին եւ ԱՄՆ-ին պարտավորվել Ուկրաինայի երկնքում ռուսական անօդաչու սարքերը որսալ եւ ոչնչացնել։ Մեկնաբանելով Ռումինիայում անօդաչու թռչող սարքերի խոցումը, նա կոչ է արել զգալիորեն ավելացնել Ուկրաինայի ՀՕՊ համակարգերի մատակարարումը։ Նա նաև առաջարկել է ստեղծել հզոր ինտեգրված պաշտպանական համակարգ գործընկերների մասնակցությամբ, բայց ամենից շատ Ուկրաինային անհրաժեշտ է մեր եվրոպացի եւ ամերիկացի գործընկերների պարտավորությունը ակտիվորեն որսալու եւ ոչնչացնելու ռուսական հրթիռներն ու անօդաչու թռչող սարքերը Ուկրաինայի տարածքում, հայտարարել է Մելնիկը։ Կիևում տեղի ունեցել մի շարք պայթյուններ, հաղորդվում է, քաղաքի մի մասը մնացել է առանց էլեկտրաէներգիայի, ավելին պայթյուններ են տեղի ունեցել Ուկրաինայի հարավում գտնվող Նիկոլաևում։ Հրապարակման տվյալներով երկրի մեծ մասում գործել են օդային հարձակման ազդանշաններ, մասնավորապես ահազանգներ են հնչել Չերնիգովի, Սումի, Խարկովի, Պոլտավայի, Դնեպրոպետրովսկի, Նիկոլաևի, Կիրովոգրադի, Չերկասի, Վինիցիայի, Խմելնիցկի, Չերնովցի, Վոլնի, Կիևի եւ Ժիտոմիրի մարզերում, ինչպես նաեւ Կիևում։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը եւ նրա արևմտյան դաշնակիցները Ուկրաինային դատապարտում են տառապանքների, անտեսելով իրականությունը։ Այս մասին հայտնել է ԱՄՆ բանակի պաշտոնաթող փոխգնդապետ Դանիել Դեյվիսը։ Ռազմական հաղթանակի անհնարինությունը ընդունելու փոխարեն Զելենսկին եւ նրա արևմտյան դաշնակիցները շարունակում են անտեսել այս իրականությունը։ Դեյվիսի խոսքով դա տարեստարի դատապարտում է Ուկրաինայի նոր տառապանքների։ Նա պնդել է, Ուկրաինայի համար ռազմական լուծում գոյություն չունի։ Վերջինս նշել է, զենքի եւ տեխնիկայի լրացուցիչ մատակարարումները չեն փոխի հակամարտության վերջնական արդյունքը։ Դոնալդ Թրամփի առաջին ժամկետի ընթացքում ԱՄՆ վարչակազմը դիմել է Ռուսաստանի իշխանություններին։ Սիրիայում անհետացած լրագրող Օսթին Թայսին ազատ արձակելու հարցում օգնության խնդրելու համար։ Այս մասին հայտնել է ազգային անվտանգության նախկին խորհրդական Ռոբերտ Օբրայենը։ Նա խնդրել է Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Նիկոլայ Պատրուշևին օգտագործել իր ազդեցությունը Սիրիայի անժամանակվա նախագահ Բաշար Ալ-Ասադի վրա։ Պատրուշևը համաձայնվել է աջակցել այդ ջանքերին, սակայն ըստ Օբրայենի նույնիսկ Ասադի դաշնակիցները չեն կարողացել լուծել հարցը։ Իսկ 2024 թվականին ԿՀՎ-ն հայտնել է, Թայսը հավանաբար մահացել է։ Միացյալ Նահանգները քննարկում է Հյուսիսատլանտյան դաշինքի լրացուցիչ եվրոպական երկրներում միջուկային զենք տեղակայելու հնարավորությունը։ Այս մասին հաղորդում է Financial Times-ը, հողում անելով աղբյուրներին։ Նշվում է, Վաշինգտոնը պատրաստ է դիտարկել տեղակայումներ այն 6 երկրներից դուրս, որոնք արդեն մասնակցում են նման ծրագրերին։ Խոսքը վերաբերում է ամերիկյան կրկնակի կարողություններով ինքնաթիռների տեղակայմանը։ Այդ ինքնաթիռները կարող են իրականացնել նաև միջուկային հարվածներ։ ՆԱՏՕ-ն եւ Ուկրաինան անկարող են հաղթել Ռուսաստանի հետ հակամարտությունում։ Նման հայտարարությամբ հանդես է եկել ԱՄՆ բանակի նախկին հետախուզության սպա Սքոթ Ռիտերը։ Նրա խոսքով Ուկրաինան, ՆԱՏՕ-ն եւ Եվրոպան արդեն պարտվել են հակամարտությունում։ Ռիտերը նշել է, հաղթանակի սցենար չի տեսնում արևմտյան ճամբարի համար։ Նա կարծում է, Ռուսաստանի հաջողությունը դիմակայությունում անխուսափելի է։ Փորձագետը նաև հայտարարել է, Ուկրաինայի ներկայիս իրավիճակը կարող է շարունակվել մինչև նրա լիակատար կապիտուլյացիան։ Ռուսաստանը կատարել է իր ընտրությունը, ասել է Ռիտերը, ընդգծելով, այդ հարցը այլևս քննարկման թեմա չի համարում։ Արևմուտքը պետք է ճանաչի, որ Ուկրաինայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին Եվրոպայի ապագայի համար ամենաշահավետ եւ տրամաբանական մոդելն է։ Այս մասին հայտարարել է Ուկրաինայի արտաքին գործերի նախարար Անդրեյ Սիբիգան։ Նա նշել է, անվտանգության հարցը պետք է առաջնային լինի եվրոպական քաղաքական օրակարգում։ Սիբիգան նաև ընդգծել է, Ուկրաինայի լիիրավ անդամակցությանը Եվրամիությանը այլընտրանք չի կարող լինել։ Նրա խոսքով դաշնակիցները ժամանակի ընթացքում կհասկանան ՆԱՏՕ-ին անդամակցության կարևորությունը։ Նախարարը վստահ է, Եվրոպան ավելի անվտանգ կլինի Ուկրաինայի
մասնակցությամբ։ ԵԱՏՄ-ի նոր սահմանափակումները Հայաստանում նեգատիվ տրամադրություն են ստեղծում միության նկատմամբ, այս մասին Սևանում քարոզարշավի ժամանակ պատասխանելով ռուսական «Իզվեստիայի» հարցերին ասել է Նիկոլ Փաշինյանը։ Այնինչ վերաբերում է բուսասանիտարականին, դա սովորական բան է, դա միշտ էլ եղել է եւ պետք է լինի, որովհետեւ անշուշտ այն ապրանքների առողջությունն ու որակը, որոնք մենք մատակարարում ենք երկրների միջև եւ ԵՄԱ, շատ կարեւոր է։ Բայց այս պահին դա քաղաքականացվում է եւ ես վախենում եմ, որ դա որոշակի բացասական տրամադրություններ կստեղծի Հայաստանի Հանրապետությունում եվրոպական ներդրումների ուղղությամբ, ասել է Փաշինյանը։ Նա քարոզարշավի ժամանակ նաև հայտարարել է՝ մի քանի պատվիրակություն արդեն աշխատում է, արդեն Վարդերի ու Բանջարեղենի առաջին խմբականակը դուրս է եկել, տեղ կհասնեն նոր կասեմ թե որ երկրներ, ասել է Փաշինյանը, ապա դիմելով քաղաքացիներին հայտարարել։ Հետևյալի մասին է, ժողովուրդ ջան, եւ ամենակարևոր թեման, որը ես ձեզ հետ ուզում եմ կիսեմ, հետևյալն է. Հայաստանի Հանրապետությունում հաստատված է խաղաղություն եւ ես բոլորիդ շնորհավորում եմ հաստատված խաղաղության առիթով։ Եվ առաջիկա ընտրությունների հիմնական հարցը էտա եւ այն ինչ որ տեղի ունենում, ասենք օրինակ ենթադրենք մի ավտոմեքենա բիբար հետ եկավ։ Ինչի համար է, որ մարդ ասի, վայ ես բիբար հետ կապված պրոբլեմ կա, ուրեմն արի ես խաղաղությանը տեր չկանգնեմ։ Ես տեր կանգնեմ բիբարին, խաղաղությանը տեր չկանգնեմ։ Սա, հա? Բիբարին մենք տեր կկանգնենք, դուք խաղաղությանը տեր կանգնենք։ Ռուսաստանի Դաշնությունը վերջնագիր է ներկայացրել, ասել է չի ֆինանսավորելու Հայաստանի ճանապարհը դեպի Եվրամիություն։ Այս մասին լրագրողների հետ զրույցում ասել է Հայաստան Դաշինքի ղեկավար Ռոբերտ Քոչարյանը։ Եթե չեմ սխալվում, այսօր Փաշինյանն ասաց, որ իբրև ԵԱՏՄ-ի մյուս անդամ երկրները սատարում են Հայաստանի Եվրամիության անդամակցության, այսինքն ոչ թե սատարում են, այլ ասում են կողմնորոշվի կամ այստեղ ես կամ այնտեղ։ Ռուսաստանի ասածն ուղղակի հետևյալն է, ասում են, որ իրենք պատրաստ չեն ֆինանսավորել Հայաստանի ճանապարհը դեպի Եվրամիություն։ Ասում են գնացեք որտեղից ուզում եք, ոնց ուզում եք այդ ճանապարհը ֆինանսավորեք, սա է եւ սա շատ կոշտ հայտարարություն է եւ ըստ էության վերջնագիր է Հայաստանի համար։ Գյուղատնտեսությունը ոչ թե անկում է ապրելու, այլ սա աղետ է լինելու գյուղատնտեսության համար եւ գյուղացիները պետք է որոշեն, պետք է քվեարկեն Նիկոլի դեմ, ասել է Ռոբերտ Քոչարյանը։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտարարել է ԿԺԴՀ նախագահ Կիմ Չեն Ընը իր վրա շատ լուրջ տպավորություն է թողել։ Նրա խոսքով Կիմ Չեն Ընը խելացի երիտասարդ հեռանկարային եւ համագործակցության տրամադրված առաջնորդ է։ Լուկաշենկոն ընդգծել է Հյուսիսային Կորեայի ղեկավարը ոչ մի բռնապետ չէ։ Լուկաշենկոն նաեւ նշել է իրենց միջև ձևավորվել են լավ անձնական հարաբերություններ։ Նա հավելել է. «Միսկը մեծ հույսեր է կապում ԿԺԴ-ի հետ տնտեսական եւ առևտրային կապերի զարգացման հետ»։ ԱՄՆ կենտրոնական հրամանատարությունը հայտարարել է ամերիկյան ուժերը հետ են մղել Քուվեյթում տեղակայված ռազմաբազայի դեմ իրականացված իրանական հրթիռային հարձակումը։ Ըստ պաշտոնական հաղորդագրության երկու բալիստիկ հրթիռ է արձակվել ամերիկյան ուժերի ուղղությամբ։ ԱՄՆ զինված ուժերը հայտնել են հրթիռները հաջողությամբ որսացվել եւ ոչնչացվել են օդում։ Դեպքի հետևանքով ամերիկացի զինվորականների շրջանում զոհեր կամ վիրավորներ չեն գրանցվել։ Վաշինգտոնը միջադեպը ներկայացրել է որպես տարածաշրջանային լարվածության հերթական դրսևորում։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է Իրանի հետ բանակցությունների հնարավոր դադարեցումը չի նշանակում ռազմական գործողությունների վերսկսում։ Նրա խոսքով Վաշինգտոնը որևէ պաշտոնական ծանուցում չի ստացել բանակցությունների դադարեցման վերաբերյալ։ Թրամփը նշել է նախընտրում է սպասել եւ հնարավորություն տալ իրավիճակի հանգուցալուծմանը։ Նա ընդգծել է հանգստությունը լավագույն տարբերակն է բոլոր կողմերի համար։ ԱՄՆ նախագահը նաեւ ակնարկել է Իրանը ներկայումս կորցնում է կարևոր հնարավորություններ։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հական Ֆիդանը հեռախոսազրույց է ունեցել Իրանի ԱԳ նախարար Աբբաս Արաղչու հետ։ Կողմերը քննարկել են տարածաշրջանում վերջին զարգացումները եւ անվտանգային իրավիճակը։ Զրույցի ընթացքում հատուկ անդրադարձ է կատարվել Իրանի եւ ԱՄՆ-ի միջև ընթացող բանակցություններին։ Դիվանագիտական աղբյուրների փոխանցմամբ քննարկվել է նաեւ բանակցային գործընթացի ներկա փուլը։ Թուրքիան շարունակում է ակտիվորեն հետևել տարածաշրջանային գործընթացների եւ պահպանել կապը հիմնական դերակատարների հետ։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է շատ արդյունավետ հեռախոսազրույց է ունեցել Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի հետ։ Նրա խոսքով որոշում է կայացվել Բեյրութ նոր զորքեր չուղարկել, իսկ ճանապարհին գտնվող ուժերն արդեն հետ են կանչվել։ Թրամփը նաև հայտնել է բարձրաստիճան ներկայացուցիչների միջոցով շփում է եղել Հեզբոլլահի հետ։ Ըստ նրա կողմերը համաձայնել են դադարեցնել կրակոցները եւ զերծ մնալ նոր հարձակումներից։
Ուկրաինայի առաջնորդ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է, հետախուզության նախազգուշացումները ռուսական հարվածների վերաբերյալ շարունակում են ուժի մեջ մնալ։ Նրա խոսքով Ռուսաստանը պատրաստվում է լայնածավալ գործողությունների։ Զելենսկին նշել է, հունվարից մայիս ընկած ժամանակահատվածում ուկրաինական ուժերը հարվածել են 15 ռուսական նավթավերամշակման գործարանների։ Նա պնդել է Ռուսաստանի նավթավերամշակման հզորությունների մոտ 40%-ը ժամանակավորապես շարքից դուրս է բերվել։ Սերբիայի նախագահ Ալեքսանդր Վուչիչը հայտարարել է, Ռուսաստանի հետ առանց վիզայի ռեժիմը չի չեղարկվի։ Նրա խոսքով, եթե անգամ նման որոշում ընդունվի, այն անմիջապես կչեղարկվի։ Վուչիչը փաստացի հերքել է ավելի վաղ շրջանառվող տեղեկությունները հնարավոր սահմանափակումների մասին։ Նա ընդգծել է, Բելգրադը չի պատրաստվում փոխել իր ներկայիս մոտեցումը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, Իրանի հետ փոխըմբռնման հուշագիրը կարող է վերջնականապես համաձայնեցվել հաջորդ շաբաթ։ Նա այս մասին հայտնել է ABC News-ին տված հարցազրույցում։ Թրամփը նշել է, նախորդ տարբերակը չի հաստատել, քանի որ ցանկանում է փաստաթղթումներ առել լրացուցիչ կետեր։ Նրա խոսքով քննարկումները շարունակում են ընթանալ։ Վաշինգտոնը հույս ունի, որ փաստաթուղթը կդառնա նոր փուլ ԱՄՆ-Իրան հարաբերություններում։ ՄԱԿ-ում Ռուսաստանի մշտական ներկայացուցիչ Վասիլի Նեբենզյան հայտարարել է, Իսրայելի եւ Լիբանանի միջև ձեռք բերված հրադադարը չի հանգեցել լարվածության նվազեցմանը։ Նրա գնահատմամբ այն վերածվել է Լիբանանի դեմ գործողությունները քողարկող մեխանիզմի։ Վերջինս նշել է, իսրայելական կողմը շարունակում է ընդլայնել իր գործողությունների գոտին։ Նա նաեւ պնդել է, ամբողջական բնակավայրեր են ավերվում ռազմական գործողությունների ընթացքում։ Ռուսաստանի ներկայացուցիչը կոչ է արել միջազգային հանրությանը մեծ ուշադրություն դարձնել ստեղծած իրավիճակին։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, հունիսի 2-ի գիշերը ռուսական զորքերը զանգվածային հարված են հասցրել Ուկրաինայի ռազմարդյունաբերական համալիրի ձեռնարկություններին։ Ըստ հաղորդագրության կիրառվել են հեռահար բարձր ճշգրտության զենքեր, հիպերձայնային հրթիռներ եւ հարվածային անօդաչու սարքեր։ Թիրախների թվում նշվում են Կիևի, Խարկովի, Զապորոժիայի, Դնեպրոպետրովսկի եւ մի շարք մարզերի ռազմական ու ենթակառուցվածքային օբյեկտները։ ՌԴՊՆ-ն պնդում է, բոլոր նախատեսված թիրախները խոցվել են, ուկրաինական կողմի տվյալներով հարվածների հետևանքով զոհվել է 9 մարդ, իսկ վիրավորների թիվը հասել է 105-ի։ Ռուսաստանի Դաշնության շուկայում արգելված հայկական ապրանքները կվաճառվեն Եվրամիությունում։ Հայաստանի էկոնոմիկայի նախարարությունը կառավարության քննարկման է ներկայացրել աջակցության ծրագիր, որպեսզի հայտնտեսվարողները կարողանան իրենց արտադրանքը դեպի Եվրամիության շուկա արտահանել։ Այս մասին հայտնել է էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը։ Կառավարությունը նման որոշում է կայացրել Ռուսաստանի կողմից հայկական բազմաթիվ ապրանքների ներմուծումը սահմանափակելու ֆոնին։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հանրայինի եթերում հայտարարել է, հրավերի պարագայում հարմար առիթի կայցելեր Ադրբեջան, նաև Ադրբեջանի բոլոր հարևանների ներկայացուցիչներին կհրավիրեր Հայաստանի Հանրապետություն։ Նա նաև մի գաղտնիք է բացահայտել, վերջերս մի համաժողով էր անցկացվում Ադրբեջանում եւ իմ գործընկերն ինձ հրավեր է ուղարկել, բայց ցավոք սրտի քարոզարշավի պատճառով մերժել եմ այդ համաժողովին մասնակցելու հրավերը, ասել է Ալեն Սիմոնյանը։ Եղանակը առաջիկա օրերին հունիսի 3-ից 6-ի առավելապես կեսօրից հետո 7 օրվա ընթացքում առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, տեղ-տեղ հնարավոր է նաեւ կարկուտ։ Հունիսի 3-ից 6-ի գիշերային ժամերին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը հունիսի 4-ից 5 աստիճանաբար կբարձրանա 2-ից 4 աստիճանով։ Երևանում հունիսի 3-ից 6-ն առավելապես երեկոյան ժամերին քաղաքի առանձին հատվածներում 7-ի գիշերը եւ երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ հնարավոր է քամուշ գնացում 17-ից 20 մետր վարկյան արագությամբ։